Մենք որպես մարդիկ ապրելով երկրի վրա մեր մոտ շատ հարցեր կան։ Ու երբեմն մենք մեր հարցերը ուղում ենք Աստծուն։ Ուղիղ տեքստով, թե մեր ապրած կյանքով երբեմն հարցեր են լինում մեր մեջ, որ մենք ուղում ենք Աստծուն։ Երբեմն լինում է բաներ ենք անում, որ այդ մեր քայլը, մեր ապրածը ուղիղ հարց է Տիրոջ։ Եվ Աստված Աստծո խոսքում բաներ է խոսում, որ մեր հարցերին պատասխան է տալիս, եւ դա միշտ այդպես է։ Եվ ինչպիսի պատասխան որ տալիս է Աստծո խոսքը մեզ, եկեք համոզված լինենք, որ ուղիղ է, արդար է, անկախ ամեն ինչից դա մեր դուրը գալիս է, թե ոչ։ Մաղաքյայի գիրքը այդպիսի գիրք է, որտեղ որ բազում հարցեր է եղել Իսրայելի մեջ, որ տվել են Աստծուն, եւ Աստված որոշել է պատասխանի Իսրայելի ժողովրդին իրենց հարցերը։ Եվ այսօր ես մնալու եմ Մաղաքյա գրքի մեջ, եւ այստեղից որոշ տեղեր կկարդանք, որոշ հարցեր կան, որ մարդկությունը տվել է Աստծուն, եւ այստեղ այդ հարցերի մեջ մենք կգտնենք եւ Աստծո պատասխանը։ Բարի, ուզում եմ միասին Մաղաքյայի առաջի գլխի հենց երկրորդ խոսքից կարդանք։ Ես քեզ սիրեցի, ասում է Տերը, ու դու մեզ ինչով սիրեցիր, ասում ենք մենք։ Միթե Եսավը Հակոբի եղբայրը չէր, ասում է Տերը, ու Հակոբին սիրեցի, բայց Եսավին ատեցի։ Երբեմն մեր մեջ հարցեր են առաջանում։ Տեր, դու մեզ սիրում ես։ Ինչքան է եղել, երբ որ մենք դժվարությունների, խնդիրների մեջ ենք հայտնվել, ու մեր մտքում նույնիսկ այնպես ասենք, Աստված ինձ սիրում է, տենաս գիտի, որ ես նեղություններով անցնում եմ։ Վստահեցնում եմ, այո։ Գիտի։ Ավելին, քան մենք գիտենք, ավելին, քան մենք պատկերացնում ենք։ Եվ Աստված այստեղ հստակ պատասխան է տալիս։ Հակոբի եւ Եսավի պատմությունը կարծում եմ բոլորս գիտենք, երկու եղբայր են, եւ հետաքրքիր բան է ասում Աստված։ Ասում է, նրանք իրար եղբայրներ էին, բայց մեկին սիրեցի, մյուսին ատեցի։ Մի պարզ պատճառով, որովհետև մեկի գործերը բարի էր, մյուսինը չար։ Դուք ասես, Եսավը ոչ մի չար բան չանեց, ավելի շատ Հակոբը չար բան արեց, քան Եսավը, բայց այստեղ ուզում եմ, որ ամեն մեկս ուշադիր լինենք։ Սիրելներ, այն ինչի համար, որ Աստված մեզ կանչել է, եւ դա մենք փոխում ենք ինչ որ բաների հետ, այն կոչման մեջ, որ մեզ Աստված կանչել է։ Եվ թույլ տվեք մի կոչում ասեմ, որ բոլորիս է վերաբերվում, ավետարանի գործը, որ բոլորին պետք է ավետարան քարոզել։ Դա հատուկ մարդիկ կան, որոնք որ ավետարանիչներ են, բայց ավետարան քարոզելու համար բոլորիս է տրված այդ ամեն ինչը։ Հիմա երբ որ մենք դադարում ենք մարդկանց ավետարան քարոզել, ինչպես Եսավը իր կոչումը ծախեց իր եղբորը, իր անդրանիկությունը, իր ով լինելը վաճառեց իր եղբորը, Աստված ասեց, ես ատեցի նրան, ես չսիրեցի նրան, որովհետև ինքը մերժեց ինձ, ես նրան անդրանիկ էի կանչել։ Մենք ենք մերժում Աստծուն, ոչ թե Աստված մեզ։ Եվ այստեղ ասում է, որ ես Հակոբին սիրեցի, Եսավին ատեցի, որովհետև նրա գործերը այսպես էր։ Եվ հետո շարունակության մեջ ասում է, եւ նրանք որոշեցին, որ քաղաքը կառուցեն, տներ կշինեն։ Ես ասում եմ, ես այդ ամեն ինչը կքանդեմ, որ նրանք անեն։ Որովհետեւ մարդը սովոր է, որ իր հույսը դնում է իր բասկի վրա։ Եթե Տերը չորտնի, ինչքան ուզում ենք աշխատենք, միևնույն է, օրտնություն չի լինի։ Բայց եթե Տերը օրտնեց, ով ուզում է արգելել, օրտնությունը լինելու է, օրտնյալ լինի Տիրոջ անունը։ Աստծո խոսքն ասում է, այո, ես քեզ սիրում եմ։ Եվ տեսեք 6-րդ խոսքն ինչ է ասում առաջի գլխի։ Տղան իր հորը ու ծառան իր Տիրոջը պատիվ կանի։ Եթե ես հայր եմ, իմ պատիվս ուր է։ Եվ եթե Տեր եմ, ինձանից վախենալը ուր է։ Ասում է ձեզ զորաց Տերը։ Այո, մենք Աստծուն Տեր ենք կոչում, հայր ենք կոչում, բայց երբեմն մեր ապրած կյանքով և մեր գործերով
Պատիվ չենք տալի մեր տիրոջը։ Ու մենք դա շատ լավ գիտենք մեր կյանքի մեջ, որ այդպես է։ Մեր գործերով, մեր խոսքերով երբեմն հասկանում ենք, որ սա տիրոջ դուրը չեր գալ։ Ասում է, եթե ես հայր եմ, իմ պատիվս ուր է, եթե ես տեր եմ, ինձանից երկյուղը ուր է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Աստծո նկատմամբ երկյուղը, Աստծո խոսքի նկատմամբ երկյուղն է։ Երբեք չշրջանցես Աստծո խոսքը, մենք շատ լավ գիտենք, ինչ է սովորեցնում մեզ Աստծո խոսքը։ Գիտենք, որտեղ է նա մեզ հանդիմանում, որտեղ է մեզ սովորեցնում, որտեղ է մեզ քաջալերում, մենք դա շատ լավ գիտենք։ Ճիշտ է, մենք որպես մարդ ուզում ենք, որ Աստծո խոսքը մեզ միշտ քաջալերի, եւ դա միշտ կա։ Բայց եկեք համաձայնվենք, որ հանդիմանության տեղ ունենք, եւ դա չշրջանցենք։ Մենք պետք է երկյուղ ունենանք տիրոջ նկատմամբ։ Հոր նկատմամբ պետք է երկյուղ ունենանք։ Եթե մենք այդ երկյուղը չունենք, շատ վտանգավոր մարդիկ ենք դառնում մենք։ Այն մարդը, ով Աստծուն ճանաչում է, բայց Աստծո նկատմամբ երկյուղ չունի, սա շատ վտանգավոր բան է։ Մենք պետք է երկյուղ ունենանք տիրոջ խոսքի եւ նրա նկատմամբ, նրա ներկայության նկատմամբ։ Երկրորդ տեղը, որ հարց է տալիս, ասում է, դա 6-րդ խոսքի կեսից է, ասում է, եւ դուք կասեք, քո անունդ ինչ բանով անարգեցինք։ Իմ սեղանի վրա պիղծ հաց կմատուցանեք։ Հինգը տակարանում ասում էր, եթե հացի ընծա բերես, հացի թթխմոր չխառնես։ Եվ թույլ տվեք մեր ժամանակների մեջ ասեմ։ Եթե դու գալիս ես տիրոջ առաջ աղոթելու, ուրիշ բաներ մի խառնի քո աղոթքին, ուղիղ եղի նրա առաջ։ Նա գիտի ամեն բան մեր մասին։ Իբրև թե ես, որ կանգնեմ ասեմ, Տեր, դու գիտեիր, որ ես արդար էի այսինչ հարցում, յանի մա Տերը չգիտի, որ ես արդար չէի։ Ոչինչ մի խառնիր, ուղիղ եղի նրա առաջ, եւ նա գիտի իր անելիքը։ Իմ կյանքի համար, քո կյանքի համար։ Ասում է, դուք ինձ հարցնում եք, քո անունը ինչով եմ անարգել։ Ասում է, սխալ բաներ ես մատուցում։ Երբ որ գալիս ես զոհասեղանի վրա, ամբողջը բարձրացրու զոհասեղանի վրա։ Մի մասը չի ընդունում Տերը։ Ամբողջ զոհն է ուզում Տերը։ Մեր կյանքից ամբողջն է ուզում։ Եվ հետո թող նա հատկացնի ինձ իմ կյանքի մնացած ընթացքի համար։ Ես բարձրանում եմ նրա զոհասեղանին, դու բարձրանում ես նրա զոհասեղանին, սպասի թող նա վերջացնի իր ամբողջ անելիքը, որ անարգանք չլինի։ Մենք ծնող ենք եւ շատ լավ հասկանում ենք, պատկերացնում ես, դու քո երեխային ինչ որ բան ես փորձում սովորեցնես, եվ խոսքը բերանի տղա դուրս է գալիս տանից։ Անարգանք է, թե անարգանք չէ։ Թույլ տանք, որ նա գործի մեր կյանքի մեջ, որ հետո նրան չհարցնենք, ասենք, ախր մենք քեզ երբ ենք անարգել, ինչով ենք անարգել։ Երբ որ ես ուզում եմ խոսել, քո ականջները փակ են։ Երբ որ ես ուզում եմ քո սրտի մեջ բան դնել, նա կարծրացած է։ Թույլ տուր, որ ես դա անեմ։ Օտար բաներ մի բեր քո սրտի հետ, քո մտքի մեջ օտար բաներ մի բեր տիրոջ զոհասեղանի առաջ կամ նրա տուն, որովհետև Տերը չի հավանում, ասում է, այդ ամենը ինձ համար պիղծ է։ Յոթերորդ խոսքը ասում է, յոթերորդ խոսքի կեսից ասում է, ու կասեք, թե ինչով պղծեցինք, տիրոջ սեղանը անարգ է ասելովը։ Բաներ կա, որ ես այսքան ժամանակ արել եմ, իմ կյանքս դրել եմ զոհասեղանին, այսքան բան արել եմ տիրոջ համար, ոնց որ պատասխան չկա։ Գիտեք, ես կարծում եմ, որ պատասխանների ժամանակը մենք չենք որոշում, այլ նա է որոշում։ Ես երբեմն նայում եմ իմ կյանքի ընթացքին,
Hetem naium, եւ ներկայի ժամանակներն եմ նայում, այս վերջից մի տեղ եղավ, տենց զրուցում ենք, եթե ես նայեմ իմ կյանքի ընթացքին, ավելի շատ դժվարություններ եմ ունեցել, քան հաջողություններ, բայց ես երբեք նրան չեմ ասել, քո պատասխանը ոնց որ ուշանում է Տեր. Ես սպասել եմ նրան, ոչ թե միայն նրա համար, որ ուրիշ ճար չեմ ունեցել. Երանի թե բոլորս այսպես մտածենք, ասենք, որ նա է մեր միակ պատասխանը, ոչ թե ուրիշ տեղ դիմենք, երանի թե այդպես լիներ. Այլ որովհետև գիտենք, որ նա լավագույն պատասխանն է տալի մեզ. Մեր բոլոր հարցերին եւ մեր բոլոր ընթացքին եւ մեր կյանքի բոլոր հարցերին տալիս է միայն նա լավագույն պատասխանը, ուրիշ ոչ մեկ. Եվ մեզ համար շատ կարևոր է, որ մենք այս ամենը անենք մեր կյանքի համար. Ձեր մեջ անգամ դռները ձրի փակող ով կա, հարցնում է Տերը. Եվ իմ սեղանին կրակն էլ ձրի չեք վառում. Մաղաքյայի մեջ էլի այդպիսի հարցեր կան, մենք կանրադառնանք. Հետաքրքիր է, որ Տերը հարց է տալիս, երբ որ մենք նրան հարց ենք տալի, ինքը ասում է, լսի, դու որ գալիս ես իմ մոտ, դու միշտ ակնկալիքով ես գալի, ոչ թե որ ինձ հանդիպես, այլ որ քո կարիքը բավարար է. Ասում է, իմ դռները ձրի չեք բացում փակում. Եթե բացում փակում էլ եք, ակնկալիք ունեք, որ քեզ օրհնեմ. Այլ ոչ թե մենք պիտի մտածենք, որ եթե ես ինչ-որ բան անում եմ, որովհետև պարտավոր եմ, դրա համար եմ անում. Հիսուսն ասեց, եթե ինչ-որ բաներ կանեք, վերջում այսպիսի բան ասեք, անպիտան ծառայեմ, ինչ-որ պարտավոր եմ անելու, անում եմ. Դժվար բան է հայտարարել, բայց այսպես է Աստծո խոսքն ասում. Ասում է, ձրի չեք անում, ինչ-որ անում եք ինձ համար. Իսկ սա Աստծո առաջ ուղիղ չէ, ընդունելի չէ. Ինչ որ անում ես, ուղիղ սրտով, մաքուր սրտով արա. Եվ թող ինքը ինչպես ուզում է, այդպես էլ հատուցի, իր ճիշտ ժամանակի. Ամեն. Ես ուզում եմ նայենք երկրորդ գլխին, երկրորդ գլխի 17 խոսքն ասում է, ձեր խոսքերը ձանձրացրին տիրոջ. Դուք ասում եք ինչով ձանձրացրեցինք, այսպես ասելով, ամեն չարություն անող տիրոջ աչքի առջև հաճելի է, ու ինքը նրանց կհավանի, կամ թե տիրոջ դատաստանը ուր է. Ինչքան է եղել, որ մենք մտածել ենք, ասել ենք, ամբարիշներն ավելի հարուստ են, ավելի լավ են ապրում, չէ, մտածել ենք, եթե չենք էլ բարձրաձայնի, ապա մտածել ենք, մեր հարևանն է, ամբարիշտ է, ամենավատ մարդն է, ոնց է ինքը եսպես հարստանում, ես եսքան ժամանակ տիրոջ անունը կանչող եմ, բայց ոնց որ թե այդքան էլ իմ սպասվածի չափ չի. Տերն ասում են, լսեք, այդ խոսքերը ինձ ձանձրացնում են. Սաղմոսներում ասում է, ես ամբարիշներին, որ նայում էի, ոնց որ թե նախանձում էի, նրանք բարձրանում են, ավելի լավ են ապրում, լավ են զգում իրանց, մինչև տիրոջ տունը մտա, երբ որ նրանց վախճանը տեսա, երբ որ հասկացա նրանց վախճանը, այդտեղ ուզում ես ասես օրհնյա լինի մեր տիրոջ անունը, որովհետև արդար ենա. Եվ այդտեղ ուզում ես ասես ինձ իմ չափով տուր, որպիսի միայն քո ներկայության մեջ լինեմ. Ինձ իմ չափով տուր, ավել մի տուր, չեմ ուզում. Անկեղծ ես տիրոջ առաջ ասում եմ, ինձ ավել մի տուր. Ես ուզում եմ միշտ քո ներկայություն ունենամ իմ մեջ, ես ուզում եմ միշտ քեզ հանդիպեմ, ուզում եմ, երբ որ խոսես, իմ ականջները լսեն քո ձայնը, երբ որ ուզում եմ, երբ որ ես ու դու մենակ ենք, մենք հանդիպենք միմյանց հետ,
Mi mătați espes, e mi zanzrațru tiroce, vor avea meng ce ghitenc neranț, pat muțiune, e neranț vahceană. E că knaienc mez, umer poharaberițiune, amenacaroh tirocet. Vor pisi aveli hajogac, e aveli ortnia lini merchianc. Hingerorte, ierort glhi, ut hamariz gartam. Haitni tere. Shat haitni. Mite, marte asun kogopti. Yevduk inz kogoptek. Bais duk asumek kez inchov kogopteci. Tasanortnerov u antsanerov. Հետաքրքիր հարց է։ Աստված հարց է տալիս մեզ։ Ասում է, միթե մարդը կարող է Աստծուն կողոպտել։ Իբրև թե որ մենք հիմա մտածում ենք, այո, իհարկե մարդը ո՞նց կարող է Աստծուն կողոպտել։ Ոչ մեկի ձեռքը չի հասնի նրան։ Եվ ոչ մեկ չի կարող նրան ինչ-որ բան տալ, եթե նա տված չլինի նախորոք։ Եվ այստեղ ասում է, դուք հարց եք տալի այդքանից հետո, քեզ ինչով կողոպտեցինք, Աստված ուղիղ խոսում է, Աստված չի շրջանցում, չի մտածում, վայ կարողա մենք նեղանանք, ասում է, դուք տասանորդներն ու ընծաները չեք բերում իմ տուն, դուք ինձ աղաղակում եք, որ ինչի չես պատասխանում, ես էլ ձեզ ասում եմ, թույլ տվեք սկզբից նայենք, ես էլ ձեզ ասում եմ, իմ պատիվս ուր է, եթե ես տեր եմ, ինձանից երկյուղացությունը ուր է, ինչի եք սխալ բաներ մտածում, ինչի եք մտածում, որ ես ձեզ չեմ սիրում, ինչի եք մտածում, որ Աստված ամբարեշտին ավելի շատ է օրհնում, քան իրեն հավատացողին, ինչի իմ թագավորության մեջ մի գործվոր անում ես, սպասում ես դրա պատասխանին։ Ինչի ես մտածում, որ ես արդար դատավոր չեմ։ Մենք այսպիսի բաներ մտածում ենք, եւ հետո երկնքի դուռը ծեծում, ասում ենք Տեր պատասխանիր մեզ։ Եվ հիմա Տերը պատասխանում է։ Ես ձեզ ասում եմ, դուք ինձ կողոպտում եք, իսկ դուք ասում եք, քեզ երբ կողոպտեցինք։ Տերը հարց է տալիս։ Ուր է քո տասանորդը, ուր է քո ընծան։ Տասանորդներն ու ընծաները տիրոջը պետք են։ Երկիրն իր լիությունով տիրոջն է, նա է ամեն բանի սկիզբը և վերջը, նա գոյն է, նրան ոչինչ տալ չենք կարող։ Բայց եթե որ մենք տասանորդն ու ընծաները անում ենք, մենք հավատարիմ ենք մնում իր խոսքին և երկյուղացությամբ ենք ի գործ դնում նրա խոսքը։ Եվ թույլ տվեք այստեղ ասեմ, ինքն էլ երբեք, թույլ չի տալի, որ մենք ինչ-որ բան տանք, սպասենք ու պատասխան չունենանք։ Նա պատասխանում է, նա պատասխանում է, թեև ես տալիս եմ առանց պատասխան ստանալու, բայց նա տալիս է, ավելին, քան մենք երբևէ կարող ենք պատկերացնել։ Եթե իմանայր, որ դու քո տասանորդները միշտ տվել ես, քո ընծաները միշտ տվել ես, բայց երբեք քեզ ֆինանսական օրհնություն չեն ունեցել, բայց մի օր մեկը գալիս է ու Տերն ասում է, քանի որ դու այսքան ժամանակ հավատարիմ ես եղել ինձ, իմ խոսքին, տասանորդին, ընծաներին և արդար ես մտածել, այն հիվանդությունը, որ այսօր պարուրել է քեզ կամ քո ընտանիքին, դրա պատճառով դու առողջ ես, դուք ասես, շնորհակալ եմ, ավելին կարող էի տալ, եթե իմանայի, որ Տերը ոչ թե մենակ ինձ ֆինանսական օրհնություն պիտի տա, այլ պիտի օրհնի իմ տունը, իմ սերունդները և ինձ, այլևս հիվանդությունը չի կարող պատել։ Երանի թե մենք այսպես մտածենք ու ոչ թե ամեն բան տիրոջ համար անելու ժամանակ սպասենք, որ ինքը ինչ-որ բան կանի մեզ համար։ Ես ուզում եմ երրորդ խոսքի 13 խոսքը նայենք,
3-րդ գլխի 13 խոսքը. Ձեր խոսքերը ինձ դեմ խիստ եղան, ասում է Տերը, բայց դուք ասում եք, քեզ դեմ ինչ խոսեցինք. Դուք ասեցիք Աստծուն ծառայություն անելը պարապ բան է, ու նրա պահպանություն պահելը ու զորած տիրոջ առջև սուքով քայլելը ինչ շահեցինք, եւ հիմա մենք հպարտներին երանիկ ասենք, անբարիշտություն անողներին անգամ անբարիշտ կլինեն, Աստված էլ կփորձեն ու կազատվեն. Ասում է, դուք ինձ իմ դեմ խիստ եղաք, խիստ խոսեցիք կամ մտածեցիք. Եվ ասում է, ինչ ենք արել, ասում է, դուք մտածում եք, որ այսքան ժամանակ տիրոջը ծառայել եմ, ու ոնց որտե ոչ իմ բան էլ չեմ ստացել. Թույլ տվեք իմ կյանքից մի բան պատմեմ. Երբ որ մենք Արցախում ծառայում էինք, այնտեղ ծառայության ժամանակ, դե սկզբի ժամանակ մեքենա չունեին, այն ժամանակ շատ-շատերը մեքենա չունեին, ու ես ոտով էի գնում գյուղերը ծառայության, ու գյուղեր, որ գնում էինք ոտքով, այնտեղ այդ ժամանակ տրանսպորտ չկար, շաբաթական մեկ անգամ կարող էր լինել, բայց դու չէիր կարա սպասեր, գնայր, հետո մի շաբաթ մնայր, հետ գայր, ոտով գնում էինք. Աստված վկա է, որ երբեք չեմ մտածել, Տեր, ախր ես քեզ այսքան ծառայում եմ, գոնե մի հատ մեքենա տուր էլի. Հիշում եմ 2000 թվականների սկիզբն էր, որ եղբայրներից մեկը ինձ Երևանում $100 օրհնեց, ու իմ առաջին մեքենա ես առա. Զապարոժեց էր. Այդ իմ կյանքի ամենամեծ երջանկությունն էր, որ կարող էի այդ օրը գնայ գյուղ, նույն օրը իրիկունը իմ տանը լինե։ Երբեմն փչանում էր, մնում էի ճանապարհին, հաջորդ օրն էի, բայց գոնե մի 3 օր չէի մնում ճանապարհին. Երբեք չեմ մտածել, ինչի համար է այս ամեն ինչը արվում. Ես միշտ մտածել եմ, որ նա է Տերը, և ես նրա ծառան եմ, նա հայրն է, և ես որդին եմ, և եթե նա որոշել է, որ ես պետք է գնամ, նրան ծառայեմ և մարդկանց ավետարան քարոզեմ, ապա ես ամեն բան պիտի անեմ, որ նրան հաճեցնեմ, ուրիշ ոչ մի բան, ուրիշ ոչ մի բան, երբեք չեմ մտածել, որ ինչ որ մի տեղ մի գործ անելուց, ավետարանի գործ անելուց, արքայության մեջ ինչ որ մեկին գործ անելուց, կամ մարդկանց այցելություն անելուց, հեսա որ հետ դարձամ, Տերը իմ կյանքը լցնելու է, չեմ մտածել. Հավելին ասեմ, եւ եղել է, լինում է դեպքեր, եւ եղել են դեպքեր, երբ որ դու գնացել ես սրտանց ծառայել ես, եկել ես, հետ ես դարձել տուն, տեսել ես, որ պրոբլեմ կա տան մեջ. Այստեղ, որ հիմա մտածենք, ասենք, բա, Տեր, ուր ես? Ինչի անբարիշտ այդպես չի? Քեզ էլ փորձեց, ասում է, դուք ասում եք, քեզ էլ Աստուն էլ փորձեց ու ազատվեց. Ես ուզում եմ այսպես ապրել, այսպես ծառայել, և արժանանալ այն բանին, ինչ որ Տերը որոշել է ինձ համար, հավիտենական բնակարաններում. Ինձ պետք չէ մտածեմ անբարիշտը ինչպես ապրեց և ինչ եղավ նրա հետ. Ինձ պետք է, ես ինչպես հաճեցնեմ նրան, ով ինձ կյանք է տվել, ով ինձ պահում է երկրի վրա. Եվ 16 խոսքը, ասում է, այն ժամանակ տիրոջ վախեցողներն իրար հետ խոսեցին. Այստեղ տիրոջից վախեցող մարդիկ կան։ Ես այնքան եմ սիրում ես բա։ Ասում է, այն ժամանակ տիրոջից վախեցողներն իրար հետ խոսեցին, և Տերը մտիկ արեց ու լսեց։ Ոչինչ չէ այստեղ, որ մի բան ասեմ։ Ինչ ես խոսում, երբ որ հանդիպում ես քո ընկերոջ հետ, քո եղբոր հետ, քրոջ հետ, ինչ ես խոսում? Եսի մտածելու բան կա.
Որովհետև Տերը, երբ որ տեսնում է իրենից վախեցողներից երկու հոգի իրար հետ զրույց են անում, ասում է Տերը իջնում է ու լսում. Իմ ծառան է, ես պետք է լսեմ, թե նա ինչ է խոսում. Եվ տեսեք ինչ է ասում հաջորդ խոսքը, ասում է եւ իր առջև հիշատակի գիրք գրվեց. Իրենից վախեցողների խոսքերը, զրույցը հիշատակած գրքում գրվեց. Օրդնյալ լինեն այն մարդիկ, տիրոջից վախեցող այն մարդիկ, որոնք երբ որ իրար կհանդիպեն, իրար կողջունեն եւ իրար ներսում կզգան, որ սրանք հայտնություն ունեն. Եվ Տերն էլ իր հիշատակած գրքում կգրի այդ մասին. Ասում է, եւ այն օրը, որ իմ սեփական գանձս հավաքեմ, ու նրանց պիտի խնայեմ, ինչպես մարդը կխնայի իր որդուն, որ իրեն ծառայություն կանի. Հիսուսը մի պատմություն պատմեց, ասեց, մի մարդ երկու որդի ուներ, այգում գործանելու հարց կար. Առաջինին ասեց, որ գնաս անես, ասեց, չէ, մյուսին ասեց, ասեց, հա, բայց նա ով ասեց, չէ, նա գնաց արեց, նա ով ասեց, հա, չգնաց արեց. Ասում է, երբ որ գամ, իմ գանձս հավաքեմ, ամբարը հավաքեմ, ժողովեմ, ասում է, նրան կպահեմ, ինչպես մարդը կխնայի իր որդուն, որ իրեն ծառայություն է արել. Անշահախնդիր. Անշահախնդիր. Սա շատ կարևոր է. Ինչ որ անում ես, ոչ թե միայն Աստծո համար, այլ նաև մարդկանց համար. Ոչ թե միայն հոգևոր մարդկանց համար, այլ նույնիսկ եթե անհավատ են, ինչ որ բան անում ես, արա անշահախնդիր. Հատուցում տվողը տեսնում է. Նրա աչքից ոչինչ չի վրիպում, ոչինչ. Եթե մեզ համար շատ բան ծածկված է, ապա նրա համար ամեն բան բաց ու հայտնի է. Արա անշահախնդիր. Եվ իր ժամանակին կքաղես. Ու պիտի դառնաք ու արդարի և ամբարիշտի, Աստծուն ծառայություն անողի և նրան ծառայություն չանողի տարբերությունը պիտի տեսնեք. Ամբարիշտ և արդար, այն, որ ամբողջ մաղաքյայի գրքում խոսվում է, ամբարիշտ էս է անում, ամբարիշտներն է անում, Աստված ասում է, լսի, դու դառնալու ես, ես քեզ հնարավորություն եմ տալու, որ դու տեսնես արդարի և ամբարիշտի տարբերությունը, Աստծուն ծառայողի և չծառայողի տարբերությունը. Հիմա ես ինչ ծառայեմ, բոլոր ծառայությունները բաժանված են, ավակներ կան, լավագույն ծառայությունը, դա բարի լուրը ինչ որ մեկին հասցնելն է. Այդտեղից է ամեն բան սկսում. Ես որ սկսել եմ ծառայել, երբեք չեմ մտածել, որ մի օր ինձ կձեռնադրեն այդտեղ հովիվ, մտքովս էլ չի անցել, բայց որովհետև ես Աստծո խոսքը, որ կարդացել եմ, հասկացել եմ, որ դա իմ գործն է, ուրիշ ոչ մեկի ես դա պիտի անեմ, ուրիշ ոչ մեկ չպիտի դա անի, և ես դա արել եմ. Կարծում եմ, այստեղ բոլորս էլ ունենք բարեկամներ, հարազատներ, որոնք դեռ տիրոջը չեն ճանաչում. Շատ ենք խոսել, մի քիչ էլ եկեք ապրենք, մի քիչ էլ եկեք ապրենք. Ծառայություն միշտ կա, միշտ. Եթե ուզեք ծառայեք, եթե հանկարծ տեղ չճարեք ծառայության, ինձ զանգեք, ես լիքը մարդիկ կասեմ, որոնց այցելության կարիք ունեն. Ուղղակի այցելես, նստես նրա կողքին, ոչինչ չասես, լինես նրա կողքին, ես տեղը կասեմ. Բայց ինչու չէի, կարելի է, եթե կարաս ձեռք մեկնես, եթե կարաս ինչ-որ բան անես, որովհետև Աստծո խոսքը մեզ ասում է, լսի, հատուցում կա,
Ինչ ուզում ես արա, բայց եթե անշահը խնդիր է, նա մեզ հատուցելու է. Ասում է, մի օր տեսնելու ես արդարի ու անբարիշտի, Աստծուն ծառայություն անող և ծառայություն չանողի տարբերությունը. Նա հայր է, սիրող հայր, որ հոգ է տանում բոլորի համար, բոլորի համար, անհավատների էլ, մեզ համար էլ, բայց առաջրյային հետո հույնի. Մենք պետք է գիտակցենք, որ մենք կարիք ունենք, որ նրան ոչ թե հարց տանք, այլ ծառայենք, ոչ թե հակառակվենք, այլ խոնարհվենք տիրոջ առաջ, և Տերը իր ժամանակին և մեզ կբարձրացնի, և մեր հարցերին պատասխան կտա. Այս բոլոր հարցերը, որ Իսրայելը տվել էր, Աստված հերթականության բոլորին պատասխանեց, և կարծում եմ, սա մեզ էլ է պատասխան. Եկեք ապրենք տիրոջը հաճելի կյանքով, միայն նրան հաճեցնենք, և Աստծո խոսքից երկյուղ ունենանք, երբեք չշրջանցենք. Եկեք կանգնենք տիրոջ առաջ. Եթե բարի բան անեմ, կարծում ես Աստված չի տեսնում, եթե ես նրան անշահախնդիր կամ ինչ-որ մեկին ծառայեմ, կարծում ես Աստված չի սիրում, տեսնում է, սիրում է, հատուցում է իր ժամանակին, մեր չսվացված ժամանակին չէ, իր ժամանակին, և թողորդնյա լինի իր բոլոր ժամանակները, որ վերից գալիս է և մեզ պատասխան է տալիս։ Մենք խոնարհվում ենք քո մեծության, քո անվան, քո փառքի առաջ մեր Աստված։ Այո, Տեր, մենք երբեմն եղել ենք հակառակվող, երբեմն բաներ կա, որ չենք հասկացել, բայց խոսել կամ մտածել ենք, Տեր, բայց հիմա գալիս ենք քո մեծության առաջ ասելով, Տեր, սովորեցրու, որ քո առջև ուղիղ ապրենք, որ արդար ապրենք քո մեծության առաջ, որովհետև քո ամեն գործերը արդար են, մեր Աստված։ Ամեն բանի մեջ գոհանալով քո ներկայության մեջ լինենք և ասենք, ինչ որ ենք քեզանով ենք, Տեր, եթե ինչ որ բաների հասել ենք, ապա քեզանով ենք հասել, եթե ինչ որ բաների էլ չենք հասել, ապա քո որոշված ժամանակին պիտի լինի դա։ Դու ես Տերը, դու ես մեր Աստվածը, ինչպես որ կամենաս, ինչ որ ուզես, թող դա լինի մեր կյանքի մեջ, Տեր։ Մենք ասում ենք, օրհնյալ լինի քո այցելությունը մեր կյանքի, մեր սրտի և մեր ընթացքի մեջ։ Շնորհակալ ենք քեզանից, Հայր, Հիսուսի անունով, ամեն։